Բարև ձեզ, մեր զրուցակիցն է Օպերային երգչուհի Գոհար Ազիզյանը։ Շնորհակալություն Գոհար ջան մեզ չմերժելու համար։ Դուք վերջերս դիմեցիք մեր խմբակցություն և վիճարկում եք Օպերային և բալետի նոր տնօրենի նշանակման հարցը։ Ինչու՞։ Նախ ուզում եմ ես ինքս նույնպես ողջունել ձեզ, շնորհակալություն հայտնել, որ դուք այդպես արագ արձագանքեցիք իմ ահազանգին մտահոգությանը և ուրեմն այդ շփոթմունքին, նույնիսկ ես կասեի հոգևոր շփոթմունքին, և ուզում եմ ողջունել մեր հանրությանը, քանի որ ես առաջին անգամ լինելով եմ, որ իմ խոսքը եթերով ունեմ հնարավորություն հայտնելու այս առումներով, ավելի այսպես կառուցողական նպատակներով։ Նախ ինչու՞ն է խնդիրը, ես չէի ուզի այս խնդիրը դարձնել լոկալ զուտ անձնական ինչ-որ վայրի վերումների անձամբ ինձ հետ կապված և կատարվածի հետ կապված այսպես քննարկում, որովհետև այդպես ես կնվաստացնեի այս խնդիրը և այս հարցը կդարձնեի զուտ անձնական ինչ-որ հատուցման կամ մեղակ ես Տեր Աստված վրեժի ուրեմն երևույթը, բայց այստեղ կա խորը արմատական համակարգային խնդիր, որին այս կամ այն կերպ բախվում են բոլոր օպերային երկիշները, բալետային երկիշները, ես կարծում եմ, որ ընդհանրապես թատրոնի ամբողջ դաշտը, խնդիրները, որոնք եկել են Սովետական Հայաստանից, խնդիրները, որոնք պիտի լինեին բնականաբար և անկեղծորեն ռեֆորմիչը ենթարկվելով, դրանք կարծրացել են, արմատակալել են և շատ դեպքերում դրանք պարզապես կործանարար նշանակություն են ունենում մեր արվեստի համար, որը մեզ շատ թանկ է, քանի որ մենք հիշում ենք, որ կար ինչպես բոլորս էլ այս կամ այն չափով ծանոթ ենք, ինչպես են առաջ եկել Խորեն Աբրահամյանը, չէ՝ Ֆրունզե Մկրտչյանը, Մհեր Մկրտչյանը և մյուս մեր հանճարները, և ես օրինակ կարծում եմ, որ այնքան այդ դաշտ այն ժամանակ անկեղծ էր դասավորվում լինելով սկզբնական նոր ձևավորվող, որ այս մարդկանց ծնունդի և առաջ գալու համար շատ լայն դաշտ և հնարավորություններ էին ստեղծված, այն ինչ մենք չունենք այսօր։ Մենք երբ հանդիպում ենք դաշտում, կախված նրանից, թե որքան վառ են քո անհատական, ձայնային, կատարողական, երաժշտական, արտիստական տվյալները, մեկ էլ տեսնում ես մի ուժ, սկսում է քեզ ճնշել դեպի հետ, որպեսի դու, այսինքն քո ամբողջ էությունը, քո գոյությունը ձգտում է այդ բեմի վրա հաստատվել, արարել, իր գոյությունը ապացուցել, քանի որ դա քո շնորհն է, քո կոչումն է, հա, դու դրա համար անցել ես երկար ուսումնառական ծանր պրոցես, դու կարողացել ես բազում մարդկանց, ի տարբերություն բազում մարդկանց հաստատվել քո մասնագիտության մեջ, և այս մասնագիտությունը այնպես է, որ ինքը անընդհատ փորձությունների հետ է կապված, դու անընդհատ հաղթում ես ինքդ քեզ, հաղթահարում ես ինքդ քեզ, և սրան զուգահեռ, եթե դու ուրեմն 20%-ով հաղթահարում ես քեզ, մնացած 80%-ը դու հաղթահարում ես այս օխպատիա դարպասը պատնեշը, որը չի թույլ տալիս քեզ շնչել։ Այսինքն ծանոթ բարեկամ պետք է լինես, որ առաջ գնաս։ Այո, ոչ միայն ծանոթ բարեկամ, դուր գալ, ինչ որ մեկի համակրանքին արժանանալ, ինչ որ մեկի հաճախ այդ մարդկանց թիկունքում պարզապես բանակներ են, նույնիսկ ոչ մեկ մարդ երկու։ Բայց 3 տարի առաջ, երբ որ կատարվեց հեղաշրջում և քննադատում էին նախկիններին, ասում են կգա նոր ուժ, և ամեն ինչ արդար կլինի, ոչ մի ծանոթ բարեկամ, ոչինչ չի լինի, հիմա ինչն է խնդիրը։ Այո, հիմա ուրեմն տեսեք, ես այդ հեղափոխությանը շատ ողջունելով եմ վերաբերվել, ինքս իմ կարեցածի չափով մազ, ես փողոց չեմ փակել, չեմ դուր, ցույցերին եմ գնացել, ողջու, ինչու, ցանկացած հեղափոխության ես այդպես կարձագանքել, այս մեկնայղը սրան եմ արձագանքել, հա, լինեին ինչու հեղափոխություն, որովհետև դա նշանակում էր իմ ոլորտը, իմ օպերային թատրոնը, որտեղ ես արդեն արդեն չէի գնում, արդեն չէի հաճախում, կպատմեմ պատճառները, կարծում եմ, որ կգտնեմ ժամանակ արագ ներկայացնելու, այս խնդիրները լուծելու և վերջապես այդ վայրում ստեղծելու ստեղծագործական առողջ մթնոլորտ, որտեղ դու չպետք է որևէ ինքին դուր գաս, չպետք է որևէ թայֆայի պատկանս, այնտեղ կան տարբեր խմբակցություններ, որոնք միշտ թատրոնն է, այսինքն բաժանված է տարբեր թայֆայ։ Այո, ինչպես ամեն թատրոն։ Եվ փորձում են, ասենք մեկը եկավ, կարողացավ ձեռք բերել որոշակի իշխանցը, այնպես անպայման դեպի ընթացքում աշխատում է, բան, գուցե եկա երրորդը, չորրորդը, ես չգիտեմ, ես չեմ խորացել այդ ներկությունների մեջ։ Հա, եւ ուրեմն ինձ համար մեծ հույս էր, որ վերջապես
մենք կփոխենք մեր Հայաստանը սիրելի, կդարձնենք այն արդարության, ես չեմ ասի օրենքի, ես կասեմ իրավունքի, որտեղ ամեն մարդ իր ծնված օրվանից ունի իրավունք շատ տարբեր բաների, որոնց իրավունքը նա պարզապես իր ծնե ունի, և դա նրանց չի կարելի խլել։ Ես կասեմ արդարության հաղթանակ, ես կասեմ արդարադատության հաղթանակ, ես կասեմ հումանիզմի հաղթանակ։ Եվ իմ հիասթափությունը սկսվեց հենց առաջինը, ես մի այսպես երանգով, քանի որ մեր խնդիրը այսպես քաղաքական հարցերին անդրադառնալ չի։ Իդեպ ես դիմակ բերել եմ, բայց չեմ չցանկանալով հողարկվել, որոշել եմ դիմակը չկրել բացառիկ դեպքում, որովհետև այս սա այն դեպքն է, երբ ես կուզենայի բացարձակապես քողարկված չլինել նույնիսկ մեկ կաթիլ այս ամբողջ հարցերը քննարկելու ժամանակ։ Եվ ուրեմն, երբ մենք տեսանք արդեն անօրինականությունը, ես չեմ ասի, միգուցե ինչ-որ երկրներ կան, որոնք դրանք օրինական են, հա, բայց վայրագություններ, վայրենություն, չսիրել դիմացինին, չհարգել դիմացինի իրավունքը, խոսքի իրավունքը, լինելու իրավունքը, արդեն այստեղից հասկանում ես, որ դու խաբված ես եղել, որ քեզ հմտորեն խաբել։ Առաջին անգամ երբ հասկացաք, երբ բախվեցիք, ասեմ, դա երկու, մեկ ու կես ամիս, մի ամիս, մեկից երկու ամիս հետո էր, երբ արդեն նկատվում էր խորամանկության, մանևրելու, մանիպուլյացիայի տարեր, և այլևս դրանք հնարավոր չէր թաքցնել, որովհետև ինչ-որ մարդիկ կան ինչ-որ բաներ էին սկսել արագ պահանջել, և այդ մարդկանց շատ բիրտ ուժով լրացնում էին, և դու այստեղ արդեն սկսում էիր մտածել, թե բայց ես չէ, որ դրա համար չեմ դուրս եկել փողոց։ Եվ մարդիկ, որոնք ազնիվ են իրենց հետ, նրանք անպայման հետ են կանգնում այդ պահին, նրանք ասում են ոչ։ Այսինքն խաբված եք զգում ձեզ այդ պահին։ Այո, և դու ունենում ես քաջություն խոստովանելու դա ինքդ քեզ, թեպետ ոգևորված ես եղել, միգուցե եւ համակրանք ես տածելի ձեռների հանդեպ, բայց այդ պահին քաջություն ես ունենել, ասելու ոչ, իմ սկզբունքները, իմ պատկերացումները արդարության, հայության, հայկականության, մարդկայնության հանդեպ շատ ավելի վեր են իմ սխալը չգիտակցելու քաջությունից, որը մենք այսօր մեկտեսպես մեր հանրության մեջ բազմաթիվ մարդիկ չեն ուզում ընդունել, որ իրենք սխալվել են, չեն ուզում պատկերացնել, հավատալ, ծանր է, հասկանալի է այդ պահը։ Եվ ուրեմն հիմա չկենտրոնանալու դրա վրա, այն ամենայնիվ հեղափոխությունից հետո մայիսի 9-ին, կարծեմ, եթե չեմ սխալվում, այսինքն վարչապետ պայմանական այսպես Փաշինյանի խորհրդարան մտնելու օրվանից եւ հաստատվելուց, ընդունվելուց, եթե հիշում եք, հա, խորհրդարանը, հա, ես հաջորդ օրը, անմիջապես հաջորդ օրը տարել եմ նամակ դիմում ազգային ժողով առայն, որ Կոնստանտին Օրբելյանը, իդեպ դա եղել է բոլորիս աչքի առաջ, ամբողջ Օպերային թատրոնի, զբաղեցնելով գլխավոր գեղարվեստական ղեկավարի պաշտոնը և շատ օրինականորեն և ճիշտ հրավիրվելով այդ պաշտոնին և ողջունվելով բոլորիս կողմից, ինչ-որ մի պահից սկսած հանկարծ ստացավ Օպերային թատրոնի տնօրենի պաշտոնը։ Մենք բոլորս հասկանում ենք, որ նման բաները իհարկե կատարվում են ոչ առանց օրինական հենք, այսինքն եթե դա տեղի է ունեցել, ուրեմն և նախարարությունը և Օպերային թատրոնի այդ ֆիգուրները, ես մեկ-մեկ տանը և մտերիմների շրջանակում ասում եմ չարվորակ ուռուցքի, Օպերային թատրոնի չարվորակ ուռուցքի բազմամյա գլուխները, գնդիկները, հա, դրանք մարդիկ են, որոնք շատ չեն, և եթե դա իսկապես հեղափոխություն էր, կարելի է պարզապես վերցնել այդ մարդկանց և գեղեցիկ ուղարկել թոշակի կամ այլ տեղեր աշխատելու, որտեղ նրանք չեն անի այդ ամբողջ ինտրիգները և դրանց մեջ իրենց տարիներով վարպետացուցածությունը, մարդկանց ճակատագրերի, երգիչների, երիտասարդ տաղանդների կամ տարիքով տաղանդների կամ շնորհալի մարդկանց հանդեպ չեն օգտագործի։ Այսինքն մարդը, որը չի գիտակցում, որը, օրինակ Գեղան Գրիգորյանը, չէ, մեր շատ երկար ժամանակ վերահսկում էր այս պրոցեսները, ամեն ինչ էլ լինում էր, բայց ի վերջո դու գիտակցում էիր, որ այս մարդը, ինքը լինելով արվեստի մարդ, ինքը լինելով երգիչ, և մեծ անհատականություն, դա հնարավոր չէ չխոստովանել, նա միևնույն է, չէր գնում տաղանդին կործանելու ճանապարով, որովհետև նա այդ մասնագիտության կրողն էր, որովհետև նա գիտեր դա ինչ աշխատանք և ինչ ծանր ճանապար է։
Որդուն գիտեն, որ դու բեմի վրա երբ որ կանգնած ես, երբ որ դու 8000 2000 հոգու առաջ ես, երբ որ դու լեփլեցուն դալիջ ես տեսնում, դու այդ շնչառությունը կամ փորձին քննության կամ գլխավոր փորձ ես երկում, արդեն դու այն աստիճան սթրեսի եւ ինչքան էլ որ սիրում ես այդ գործը, բայց արդեն այն պատասխանատվության տակ մարդուն ծանրաբեռնել այլ խնդիրներով, այս կատարող անհատին, որը ղեր մարդու խնդիրը լուծում, որովհետեւ այն բաները ինչ որ մենք երկում ենք, դրանք սովորական մարդկանց երբեմն հասու չեն, դրանք ընտրյալներին են ասում, եւ կոկորտի եւ երաշտական եւ այդ ամեն ինչը մի հատ էլ մեմ հանելու բոլորի նկարիչը կարող է վերցնել իր արհեստանոցում, արվեստանոցում, հա, եւ ուրեմն նա ապակ է, նրան չեն խանգարում, կողքից աչքեր չկան, իսկ այստեղ դու ստեղծագործում ես բոլորի աչքի առաջ եւ դու անում, դու ոչ թե պարզապես խոսում ես ինչ որ ինչպես որ սովորական թատրոնում է, դրանպես դրամատիկ թատրոնում է, այլ դու երգում ես, դու կատարում ես ֆանտաստիկ վոկալ տրիուկներ, որոնք որ ինչքան էլ որ մարզված ես, դա հեշտ չի ամեն ինչ։ Իհարկե մենք մեզ հատ պատկերացնենք, մենք մեզ ինչ մարզվածության ենք հասցնում, որպեսզի կարողանանք առանց մտածելու այդ ամենը երգել եւ կատարել։ Լավ, եկավ Կոնստանտին Օրբելյանը։ Կոնստանտին Օրբելյանի նշանակումից հետո ստեղծվեց գեղեցիկ ուղղակի հոյակապ դաշտ։ Մարդը բացակա է միշտ, հայրեն չի գիտի, չի խոսում, հասկանում է, թույլ, չի կարող կարդալ տեքստեր, չի կարող գրել։ Դե դա հայրեն չի իմանալը ինձ թվում է արդ չի։ Դա հրաշալի, դա արդ չի, բայց իհարկե անխոս, բայց դա շատ հրաշալի դաշտ է ստեղծում, դիմումները եւ տարբեր տեսակի փաստաթղթերը առանց կարդալու, ստորագրելու համար կամ ըստ ցանկության, ըստ մեկնաբանության թարգմանությունները ստորագրել ես, կնրան իհարկե ներկայացրել են թարգմանությունը, բայց արդեն ըստ ճաշակի, հա, բացակա է, հիմնական մարդը զբաղված մարդը տարբեր երկրներում ստեղծագործում է, 3 ամիս բացակա է, 4 ամիս բացակա է, 5 ամիս բացակա է, դուք պատկերացրու եք ինչ իդեալական դաշտ է մանևրելու, մանիպուլյացիաների, ինտրիգների, վերջապես ըստ էության կա եւ հաշվի առեք, որ եւ գլխավոր գեղարվեստական ղեկավարն է եւ տնօրենն է, այսինքն ինքը կա, գուցե եւ հեռավար էսպես կապ ունի, բայց անմիջական process-ներից կարելի ասել այնքան անջատված է կարողանում լինել, որ ներսում հնարավորին լինում կատարյալ անիշխանություն եւ ուրեմն կամայականությունների հոյակապ դաշտը։ Իսկ հեղինակնով է լինում կատարյալ անիշխանությունները։ Դու չես կարող երբեք որևիցե մեկի անունը, հիմա ես այս պարագայում անուններ արդեն կտամ, որովհետեւ վստահաբար գիտեմ անուններ եւ դրանք ինձ ասվել են բարերի տեսքով, արարքների տեսքով եւ ոչ մեկ տարի, այլ մոտ 5-6-7 տարի, բայց այս դեպքում եւ որ արդեն Օրբելյաններ, արդեն բարդ էր ասել, թե ովքեր էին շարունակում այդ սուրբ գործը։ Իդեպ մի խնդիր կա, Կարեն Դուրգարյանը եւ այս փոխտնօրեն նշանակված իր նախկին փոխտնօրենից մեկը Հրաչ Գրիգորյանը, այս մարդիկ վարում են Օպերային թատրոնի աջակցման հիմնադրամ, եւ այս պարագայից ելնելով նրանք անընդհատ գտնվում են Օպերային թատրոնի ուրեմն արմատական process-ների հիմքում, որքան էլ նրանք հեռու լինեն, նրանք չեն կարող բացարձակապես հեռու լինել այդ process-ներից, եւ այսպես թե այնպես ես ենթադրում եմ, որ այդ ազդեցությունը եւ մանիպուլյացիաների եւ ուրեմն ազդեցության զերագրի արկայությունը նաեւ այս պարագայում ուրեմն ներկա էր, արկա էր, դա իմ կարծիքն է, եւ երբ հիմա տեսնում եմ, որ այս մարդիկ վերադառնում են, որովհետեւ այլապես ինչպես են այս մարդիկ վերադառնում, եթե նրանք չունեին հենք։ Լավ, գնաս քո Օրբե, ես տարել եմ դիմում այս պարագայով, իհարկե Օրբելյանի ապորինի տնօրենի պաշտոնում Օրբելյանի ապորինի նշանակումը փաստ էր, համենայն դեպս ակնհայտ, որովհետև նախորդ տնօրենի Անդրանիկ Արզումանյանի նշանակումը բոլորիս աչքի առաջ էր, եւ բոլորս տեսանք ինչպես եղավ մրցույթ, ինչպես մրցույթի համար կային հավակնորդներ, դա քննարկվում էր հոդվածներով, ամեն մեկ իր կարծիքներ հայտում, եւ ուրեմն մենք գիտենք, որ մենք հասկացանք, որ սա է բացարձակ օրինական տնօրենի ընտրությունը, եւ երբ որ մենք տեսանք, որ դա կատարվեց հանկարծ մի գիշերում, եւ մեզ ասացին, որ ոչ, օրինական է շատ նշանակվել, նա հեռացավ, սա վերցրեց այդ պաշտոնը, ինչքան էլ որ այստեղ արդեն գալիս է օրենքի եւ իրավունքի հարցը, հա, իհարկե բնականաբար օրինական հենք ունեին դա անելու, բայց
արդյոք այդ մարդը իրավունք ուներ այդ ձևով զբաղեցնելու այդ պաշտոնը, եւ մենք պարտավոր էինք բոլոր այդ տառապանքները կրել, որովհետեւ ստեղծվել էր հոյակապ դաշտ, ուրեմն մարդը կա, բայց չկա համակարգ, որը իհարկե վերածվեց, քանի որ կորոնավիրուսը եկավ։ Մեկ պայքար, ես եղել եմ այդ պայքարի 5-ից մեկը, հա, եւ ուրեմն անընդհատ արձագանքել եմ այդ խնդրին, որովհետեւ արմատապես դա օպերային թատրոնը հերթական իրենց առաջարկած ներքին այդ գլուխների չարվորակ, այսպես ասած, առաջարկում է։ Ես չգիտեմ դրանք ովքեր են, նստած են գեղարվեստական խորհրդում, նստած են նախարարությունում, դու ամբողջ տարիներ շարունակ փորձում ես հասկանալ ովքեր են դրանք եւ որտեղ են նստած։ Հա, սրանց հերթական, ուրեմն իրենց համար կոմֆորտ զոնն է ապահովելու հանճարեղ լուծումը, թույլ չտալ, կանխել, կանխարգել է արգելել, թույլ չտալ, անձնապես որևէ բան չունենալով Կոնստանտին Օրբելյանի հանդեպ, իսկ հաստո, ասինքն մի օր կարող եք գնալ աշխատանքի, ու ձեզ ասեն դուք չեք աշխատում։ Այո։ Երբ որ Կոնստանտին Օրբելյանը, ես ունեի պայմանագիր, կոնկրետ Օրբելյանի հետ կապած եմ պատմում, երբ Օրբելյանը դարձավ, չէ, գեղարվեստական ղեկավար էր եւ Անդրանիկ Արզումանյանն էր տնօրեն, ես արդեն Կարեն Դուրգարյանի եւ Հրաչ Գրիգորյանի թեթև ձեռքով 2014 թվականից վտարվել էի իմ դրույքից, ես աշխատել եմ 2009 թվականից մինչեւ 14 թվական, 2014 թվական, այսպես ես կասեմ դա, ուրեմն բառացի, ինձ նշանակված 25,000 դրամից բարձրացումներով պարբերական հասնելով 64,000 դրամի, բայց հավատացում եմ ձեզ, որ ինձ համար օպերային թատրոնը դա ինչքան էլ որ այս տոտալ եւ անբեկանելի դժոխք քանդած քո շուրջը էփվում էր, դու միևնույնն է ունեիր մի երազանք կայանալ այդ բեմի վրա, այ դու նայում ես այդ բեմի ու դու հասկանում ես, որ դու ուզում ես ապրել այդ բեմի վրա։ Եվ փշրեցին ձեր երազանքը։ Այդ երազանքը ես իմ ներվային համակարգի առողջության ծով արցունքների շատ-շատ բաներ հաղթահարելու եւ իմ ներքին հատկությունների եւ դրսի դժվարությունների, ես չէի կարող, ես նրբիկ շատ քչախոս աղջինակից վերածվեցի այսպիսինի։ Եվ ուրեմն այս ընթացքում ուրեմն հաղթահարելով ես ամենը, որ այո, ես կարողացա երկել Այդա օպերայի Մարիո Կորադիի ներկայացման երկրորդ, երրորդ եւ հինգերորդ ներկայացումները, երբ ինձ փորձի թողել են ընտրվելուց հետո, իսկ օգոստոսի 1-ին են այնս լսել, լրի պատահական գնացել է, ինձ հերացրել էին այդ ցուցակից իրենց նախ ընտրյալներին։ Օրբելյանի ժամանակ։ Ոչ, դա դեռ Դուրգարյանի, ես մի քիչ խառն եմ խոսում, բայց ես հիմա կկապեմ դրանք իրար։ Հերացրել էին այդ ցուցակից եւ ես համակերպվել էի, որ չեմ կարող ոչ մի լծակ օգտագործել։ Գալիս եմ օգոստոսի 1-ին, ոչ ոք չի երկեց, 8 մեծ սոպրանոյի նստած դիրիժորը հարցնում է բոլորին, եւ այնքան հետաքրքիր հատկանշանական է ամենավերջ ինչ։ Այ բոլորի, պատկես մեկ ինչ աստիճան ես չունեի, ոչ մի զանգող, ոչ մի մեջք եւ ոչ մի հովանավոր, որ ինձ կարելի էր վերջում 8-րդը հարցնել։ Ես կանգնեցի, երկեցի, իրենք հրաժարվեցին, պատրաստ չէին օգոստոս հանգիստ ոչ երկչական վիճակներ։ Ես մարզվում եմ անդա, դա ինձ համար մարզավիճակի պես է։ Երկեցի եւ ինքը ուրեմն ընտրեց, որոշեց, որ ես պիտի լինեմ այդ ցանկում 4-րդ ուրեմն կազմի մեջ, հա, եւ ուրեմն օգոստոս ամսվանից մինչեւ դեկտեմբեր ամիս ես ունեցել եմ ելույթից դեկտեմբերի 26-ից առաջ փորձելու 4 անգամ։ Այդ թվում ուրեմն դուք երևի ես մասնագետները կհասկանան ամներեսի դերերքի բարդությունները, այդ պահին դու, երբ որ ես ունեի այդ փորձերի հնարավորություն, դու չես մտածում, դու հուզվում ես, չես հուզվում, դու ինչ ես զգում, տակություն ունես, չունես, դրանից մի անգամ երկրորդ ակտի այդ սարսափելի վերջը ես երկել եմ 39 աստիճան ջերմաստիճանով եւ ձայնս կտրված, որովհետեւ նշանակված մարդը հեռացավ 5 րոպեով եւ դիրիժորը ինձ կանչեց, ես օնակ այսօր կարծում եմ սայթակելու հոյակապ հնարավորություններ, սայթակել, խայտառակել, կործանվել եւ հեռանալ, ազատել դաշտը, բայց ես երկում եմ ու ես չեմ տեսնում շուրջս ոչ ոք, ես գնում եմ այդ վերևի նոտաները, որոնք շատ անգամ վախենալով ես երգում, բայց ես դուրս եմ վախից, որովհետև ուզում եմ լինել, որովհետև դա ինքն ներքինն է, կոչումն է եւ չգիտեմ
կա այդ մեծ կարգի ցանկություն կայանալու լինելու եւ նույնիսկ անգամ վիճում էր հետո Մարիո Կորադին այդ դիրիժորի հետ որ դու չես հասկանում նա հիվանդ վիճակում կոկորթը կարմրած եկավ եւ երկեց այդ բաները բայց երբ որ ես այդ կտորը ավարտեցի ինքը հետաքրքիր որ էսպես արեց ես չեմ խորանում դրա մեջ երկել եմ երրորդ երկրորդ, երրորդ, ուրեմն այն որ ես պիտի երկեմ այդ ուրեմն պրեմիերան, հա, երկրորդը իմացել եմ 4 ժամ հետո։ Շատ լավ է, չէ՞, շատ հրաշալի է, շատ հոյակապ պայմաններ են։ Գնում եմ, հա, բայց ես պատրաստ եմ ասել, որ ես մտքումս արդեն 1000-երորդ անգամ էի անցել եւ սղագրել էի ամբողջ ընթացքը եւ անգիր էի սովորել։ Այսինքն ինձ օրինակ ես բեմի վրա մտածում էի, այ որ կարողանամ հիմա սա անեմ, այ որ ստացվի հանկարծ սա անեմ, այ ձեռքս էս տամ, ոնց որ ես պատկերացում էի ուզում եք։ Այսինքն քեզ տալիս են սայթաքելու, ընկնելու, կործանվելու, փայլուն հնարավորություն, դու ունեիր այդ հնարավորությունը, ճիշտ է, դժոխք էր, ճիշտ է սա, տոտալ դժոխք, անընդհատ տարապում էիր։ Այդ փորձերին գալիս էին բոլորը նստում էին եւ սպասում էին, որ դու սայթաքես։ Շատ էի կարծում եմ։ Բայց այդ չարությունը որտեղից։ Ես չգիտեմ, չարությունը իրենք ունեն աղջիկ երեխաներ, մի պահ պետք է մտածեն ոնց կցանկանային վարվել ուրիշ այդ երեխայի հետ։ Այո, հիմա ես ձեր հարցին այսպես կպատասխանեմ, չարությունը սա քրոնիկ չարություն է, որը առկա է ամեն պարագայում եւ այս խնդիրի մեսօրվա գալը հիմնական նպատակը նա է, որ պարոն Խզմալյանին եմ ուզում այս մասին հուշել, որ մենք սպասում էինք պարոն Խզմալյան, որ հեղափոխությունից հետո կլինի այնպիսի օպերայի գլխավոր գեղարվեստական ղեկավար, գլխավոր դիրիժոր, գլխավոր ռեժիսոր եւ տնօրեն, որոնք առողջացման կտանեն օպերային թատրոնում առկա չարության, ապելության, խոսքը մթնոլորտը եւ դաշտը։ Բայց դուք ի՞նչ եք անում, դուք դուրք եք տալիս ներսի չարդորյակ ուռուցքների այդ գնդիկներին վերադարձնել ու չկա Օրբալյանին վերադարձնենք մարդկանց, որոնք նույնպես կապահով են հրաշալի պայմաններ, քանի որ հենց հիմքում են ընկած այդ 15-ամյա, 20-ամյա մի արտառոց այլ կարգի չարության, ես երբեմն ֆաշիզմ եմ դա կոչում։ Կոնկրետ Օրբելյանի հետ կապած, ես էսպես թրջելով, հա, մեկ-մեկ մտի պիտի աշխատեմ ամ կոնկրետ Օրբելյանին ասեք, հետո կանցնեմ Դուրգարյանին։ Սա եղել է Դուրգարյանի դաշտը։ Երբ որ սա վերաբերվում էր Այդային, դրանից առաջ են եղել խմորումներ, օրինակ երկու բառով ասեմ Դավիթ Բեկի, Արմեն Տիգրանյանի Դավիթ Բեկի պրեմիերային, փորձում եմ միջև 3 օր առաջ, հանկարծ պարզվում է, որ Դուրգարյանը որոշել է, որ այլ մարդ պիտի երգի։ Ես երկում եմ դրանից հետո 1 տարի անց, երբ որ այդ մարդը երկում էր արդեն 2 անգամ երկեց, բավարարվեց, ես մենք ասեմ այդ բարերի պատճառը, հաճիկ ըմբոշխնեց այդ process-ը եւ վերադարձավ այն մարդը, որը փորձել էր այդ բոլորը, ուրեմն 2007 թվականին եղել է պրեմիերան, 2009 թվականի հունվարի 18-ին ես նոր երկել եմ այդ ներկայացումը, որպիսի չլինեմ առաջին երկողը, այլ երրորդ երկողը, եւ դրանից հետո փակվեց այդ ներկայացումը։ Թե ինչ եմ ես ապրել, ինչ եմ զգացել, ինչ հարված եմ հաղթահարել, ոնց եմ ես դա հաղթահարել, դա ես գիտեմ, ու մի քիչ իմ ծնողները գիտեն։ Սա Դուրգարյանի գործիկակազմն էր հենց այն ժամանակվանից եւ Դուրգարյանի այսօրվա փոխտնօրենի ես չեմ ուզում մոռանալ նվազեցնել, որովհետեւ այդ մարդիկ գործում էին միա, թե նա ասում էր, նա գործում էր, անում էր, թե նա անում էր, նա ասում էր։ Դա նույն մարդն է, դրան ոչ մի տարբերություն, մեկ առանց մյուսի ան կոկտեյլի են։ Այո, եւ ուրեմն սա Դուրգարյանի պահ թողնենք, այստեղ կետ դնենք Այդայի պատմությունից հետո վերադառնանք Օրբելյանի հա պատմությանը։ Օրբելյանը երբ նշանակվեց գլխավոր գեղարվեստական ղեկավար, անդդ շփոթում եմ այդ պահը, մենք շատ ոգևորված էինք, որովհետեւ իդեպ այդ վերջին տարիներին Հասմիկ Պողոսյաններ, չէ՞, կարծեմ, ինչքան էլ որ բողոք կար, այսպես ընդդիմություն, բայց մարդիկ իսկապես փորձեցին դաշտ փոխել։ Ինչ որ պաշտոնյաններ դուրս էին գալիս աշխատանքից, նորեր էին նշանակվում, տնօրեններ նշանակվեցին, Անդրանիկը բացարձակ արդար մրցույթով ընտրվեց եւ մրցույթը բոլորս տեսանք, ականատես եղանք, հա, եւ ուրեմն այս փոփոխությունները շատ դրական հույսեր էին ներշնչում, հատկապես որ նա կարծես թե ծանոթ չէր Օրբելյանը այստեղ արկա այս խմորումներին։ Երբ Օրբելյանը եկավ, դրանից հետո դեր Գեղան Գրիգորյանը ողջ էր, աստված իր հոգին լուսավորի,
մենք անում ենք նորմայի երկրորդ պրիմերան, այսպես ասենք, որովհետև երկար տարիներ չէր եղել, 2002 թվականը միջև խաղացել էին, հետո թողնել էր այս ներկայացումը, աշխատում էինք 4 սաստավով, դա Օրբելյանի արկայությամբ ենք արել, ուրեմն նորից իրենց այդ խմորումները, թե ով առաջին կազմով երկրորդ կազմ, չպատմեմ, թե ովքեր երկեցին երկրորդ կազմ, ովքեր առաջին, ինչ, ուղղակի սոսկալի, այսպես մանր ճղճին երաժշտական, ուղղակի ես դրան կոչում երաժշտական եւ բեմական հանցագործություններ. Դրանք հանցագործություններ են, որ մարդը, ով որ երկեց առաջին կազմում, կադենցիան, սա իհարկե մասնագիտական է, կադենցիան երգում է բացարձակ ուրիշ նոտաներ, բոլորովին ուրիշ նոտաներ եւ կոնցերտմիստր ասում է, չէ, ես սխալ չլսեցի։ Այսինքն կար կոնսենսուս, ոնց որ հիմա քաղաքական գործիչներն են ասում, որ այդ մարդը պետք է առաջին ուրեմն ներկայացումը երգի։ Երկրորդ ներկայացումը երգում է մարդ, որը ասում էին, որ խնդրում էր, որ ինչ կլինի, չի երգեմ, երեխա, որը որ ադաջիզա երգելու համար է։ Պիտի երգել երկրորդ ներկայացումը։ Ես երգել եմ երրորդը, բայց էլի էս որ դու տեսնում ես ինչի ակադիկա, ոչ պատրաստ մարդիկ, ու սա իրենց տրադիցիաներով է, սա իրենցն է, դե ինչքան էլ պայքարեցինք, որ լինի ըստ կարողությունների, ըստ այ Մարիո Կորադի եւ Կամո Հովանսյանի ժամանակ, երբ այդ ժամանակ Դուրգարյանը առողջական խնդիրներ ուներ եւ դաշտիվի առանձնապես արժել չէր կարողանում, մենք տեսնում ենք, մարդը եկավ, փորձեց եւ Մարիո Կորադին ասաց, դու շատ լավն ես, բայց այս պահին դու դեռ պատրաստ չես սիրելիս, դու պիտի նստես, լսես, մեկը չկար, որ համաձայն չէր, որ ինքը չի երգում պրեմիերա, բոլորը, միչե բոլոր երգիչները, բոլոր նույնիսկ այն մասովկայի դերասանները լրիվ բացարձակապես համաձայն էին իրենց տեղի եւ դերի հետ։ Դա նույնիսկ այդ հերթը Կամո Հովանսյանը եւ Կորադին մտածել էին, այսինքն դու չէր կարող երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ երգել, դու հերթով բոլորը երգում էին եւ դաշտը մի պահ առողջացել էր, Դուրգարյանը չէր կարողանում ազդել process-ներ վրա։ Դրանից հետո, երբ որ նորմայի այս խնդիրը ավարտվեց, ես 2 ամիս հետո մենք 1 տարի Զավեն Վարդանյանի հետ, մայստրոյին ողջուններ, շատ եմ սիրում, որոշել էինք փոքրիկ խմբով 7 հոգով բեմադրել Ջակինո Ռոսինի Մոխրոտա օպերան, որը բացարձակ բարդ եւ այսպես մարտահրավերներ նետող խնդիր է, բայց դե քանի որ ես անցել եմ արդեն որոշակի ճանապարհ ամներից, հետո Սայկնովայի մեջ աննայեմ երկել, որից հետո էլի շատ դերերքեր են եղել, դերերքեր, որոնք թույլ չեն տրվել բեմ հանել, օրինակ Almast կար, որ 5-6 կազմ էին մտածել, ուրեմն ես գիտեք քանի անգամ եմ հանձնել այդ Almast-ը, պարզապես կար որոշում, որ այս մարդը Almast-ին մոտ չպիտի գա, դրա համար ինձ կանչել են սենյակ, լացացրել են Դուրգարյանը, ով է եկել Almast-ին մոտ, մեկը կար, նա երգում էր 4-5 տարի բոլոր ներկայացումները, ուրեմն կար 4 կազմ, այս մարդը համարեն չէին երգում, մի գուցե եղել է 1-2 անգամ, եկամ էլ միայն սա է երգում, այդպես էր ուզում ժամնակ Դուրգարյանն էր, Դուրգարյանը ասում էր, ես այդպես ուզեցի, պարոն Խզմալյան, Դուրգարյանի էտալոնային արտահայտությունն է, ես այդպես ուզեցի, ես այդպես կամեցա, այսինքն ուզենալով մի հոգու երգացնելով, ահա ինձ դուր է գալիս, ինձ դուր է գալիս, ինձ ասում էր, ես այսքան բան եմ երգել, ինձ ասում էր, դուք կարող եք երգել մատերս, այնպես բացարձակ ժեստեր նմամ, Դավիթ Բեկում Թամար, Սայատնովայում Աննա, վերջ, դրանից հետո ես երգել եմ ամներիս, երգել եմ այդ Almast-ը ունեի, երգել եմ Adalgisa, երգել եմ Չենարեն Տոլան, երգել եմ Մոխրոտա այդ ժամանակ, ես որևիցե մեկին ապացուցելու խնդիր չունես, դու եթե տրվես վրեժին եւ ապացուցելու սրան նրան, թե դու ինչեր կարող ես կամ միգուցե այդքանը չես, ուղղակի քո կյանքը գծածես միայն ապացուցելու վրա, չէ, դա քո ճանապարհն է, դու դա պիտի անես, անում ես, ով ինչ կասի միևնույն արմես, բայց ինչպես եք դուք պարոն Խզմալյան, մարդուն, որը կարող է պիտակավորել երիտասարդ արտիստին, նշանակել այսօր, վերանշանակել Օպերային թատրոնի տնօրեն, Օպերային թատրոնի տնօրեններ եղել են Էդգար Հովանիսյանը, որը բացարձակ մեծություն է, Օպերային թատրոնի տնօրենը պետք է լինի բացարձակ անվիճելի եւ բոլորի համար բացարձակապես ընդունելի հեղինակություն, սա գիտեմ անգամ ես, ու՞մ եք դուք նշանակել, դուք նշանակել եւ փոխտնօրեն, իդեպ Դուրգարյանը երաժիշտ է, նա
անթատ շրջագայելու է քաղաքում նույնպես չլինելու եւ ով է անելու հիմնական տնօրենի աշխատանքը վայ ինչն է հարցը հրաջ Գրիգորյանը այս մարդու մեծ երազանքը ամբողջ կյանքի նպատակը վերջապես թեկուզ անուղակի ուրեմն գրավել այս օպերային թատրոնի տնօրենի բայց մեր ճակատագրերը բա մեր ճանապարհները բա մեր կյանքերը պարոն Խզմալյան ինչպես ես պիտի վերադառնամ օպերային թատրոն դուք չէ՞ որ նշանակել եք Դուրգարյանին այն բանի համար որպեսզի նա այսպես ասած ժողովի օպերայի շուրջ գտնվող վոկալիստներին դուք պատկերացնու՞մ եք այն վոկալիստները որոնց ինքը տարբեր տեսակի հոգեկան հարվածներ ոմանց անուղղելի հարվածներ ոմանք բոլորը մենք տեսել ենք ես գիտեմ դեպքեր ես գիտեմ ոչ թե 10 դեպք ես գիտեմ 20 դեպք Բայց ես ուզում եմ, որ այդ մարդիկ իրենց մասին խոսեն։ Այդ մարդիկ պիտի վերադառնան Դուրգարյանի գիրքը եւ նրանից սպասեն դերերքեր եւ սուրբի վերաբերմունք։ Դուք ֆաշիստին, որը մեր հետ վարվել է ամենադաժան, ամենա ես չգիտեմ ինչ կարգի դաժան վերաբերմունք ցուցաբերելով, ես ատեստացիային երկում էի 2014 թվականի երկրորդ առաջին ատեստացիայի հաստատման, երբ հիմա կպատմեմ այդ պատմությունը, որովհետև ես դες դրանով պիտի ավարտեմ ես եթերը, թե ինչ է նշանակում օրենք եւ ինչ է նշանակում իրավունք։ Այսինքն դուք գտնում եք, որ պարոն Խզմալյանը ֆաշիստին է նշանակել։ Ես գտնում եմ, որ պարոն Խզմալյանը նշանակել է մի մարդու, որը որի գործելա ոճը, որի արարքները շատ անգամ ասոցացրել ենք, համեմատել ենք ես ինքս անձամբ ֆաշիզմի հետ, անմարդկայնության հետ, անարդարության հետ, ինք կամայականության հաղթարշավ, այսինքն դուք ինչ եք նշանակել, դուք նշանակել եք մեկին, որը երբ որ դուք հետաքրքրվել եք արդյոք պարոն Խզմալյան, ինչի պատճառով է, ինչ վարկագծի պատճառով է Կարեն Դուրգարյանը կորցրել իր գլխավոր դիրիժորի պաշտոնը։ Օրինակ դա շատ հետաքրքրական կլինի, եթե դուք մանրամասներ հարցնեք, շատ հետաքրքիր բաներ դες համար կբարձվեն։ Թե դա կարևոր չէ, պարոն Խզմալյան, դուք հեղափոխության ջատագով եք եղել եւ դա դες համար կարևոր չէ։ Արտիստը կարևոր չէ, մարդը կարևոր չէ, նրա հանդեպ վերաբերմունքը։ Ի վերջո հայը կարևոր չէ, հա։ Մենք բոլորս այստեղ հայեր ենք, մենք չենք կարող մեր եղբայրների քույրերի հանդեպ այդպես մարվել, ինչպես մարվել են Հրաչ Գրիգորյանը եւ Կարեն Դուրգարյանը ինձ հետ։ Ես ոչ ոքի, ես վկա եմ, ես քայլող զոհ եմ, եւ որը չի զոհվել, որը կարողացել է վերապրել, բայց շատերը չեն կարողացել։ Շատերը չեն կարողացել։ Երբ դու տեսնում ես, որ այնպես է բղավում եւ ատեստացիայի ժամանակ այդ երկչույին, որ բեմի վրա է կանգնած, նա ուղղակի ոնց է կարողանում այդ շարունակում երկել, դա շատ մեծ հարց է։ Ես նստած դահլիճում դրանով կապարտեմ այս հարցը, ուրեմն ուզում եմ հասկանամ, կարմրելա դեմքս գլուխս, ուզում եմ հասկանամ ճնշումը սա բարձր, թե անցել արդեն 7 տարի ես այս ապրումներով ինչ որ բաներ, այսինքն լսումները, բաները երկում ես քրոնիկ էս վիճակում։ Հետո իմացա, որ շատեր այնտեղ նույնիսկ ինչ որ հանգստացողներ բաներ են օգտագործում, հա, պատկերացնու եք։ Եվ ուրեմն, բայց դու հիմա պիտի վերկանես քո համար ճակատագրական կատարում ցույց տաս, որով մի գուցե եւ քեզ խնայեն, չսպանեն։ Ինը կատուն է որպես սուբյեկտ օպերային թատրոնում, բայց դու նստած մտածում ես երևի ճնշումս օնեգերի 260 կլինի կամ 300 երևի արդեն ասեմ։ Մտնոլորտը նստած են ժյուրիում Հրաչ Գրիգորյանը, Կարեն Դուրգարյանը եւ մեկն էլ կա դիրիժորներից իրենց շատ համախոհ եւ համագործակից է, բոլոր այն դեպքերում, երբ որ ինձ կոնկրետ մի 2-3 անգամ հրավիրել են ռազմիրատի սենյակներում, Հրաչ Գրիգորյանի սենյակում, Հրաչ Գրիգորյանի աշխատասենյակում, այն հարցով, թե ես ինչ պիտի անեմ եւ ինչ պիտի չանեմ, այս փոքր դերը պիտի երկեմ, երրորդական դերը պիտի երկեմ, որպեսզի այն մեծ դերը ստանամ, այսինքն Կարեն Դուրգարյանին հրավիրել ռազմիրատի։ Այո, դու պիտի երկես ես, ես Կարմեն եմ պատրաստում, Կարմեն եմ փորձում, մտնում եմ ինձ հրավիրում են ուրեմն ռազմիրատի, ներկա են Հրաչ Գրիգորյանը, Կարեն Դուրգարյանը, Աթանես Արաքելյանը, որը լինելով երաժիշտ եւ դիրիժոր եւ ես վաղուց այդ մարդուն գիտեմ, քան դաժան կարելի է լինել արտիստի հանդեպ։ Դու ասում ես պիտի երկես այնտեղ երկրորդական դեր կա, ես Փայլոն Կարմեն եմ փորձում եւ 2-3 տարի ինձ պատկերը ես կարծում եմ որ կասկած չկա այդ դերերի համար։ Չէ, դու պիտի երկես։ Եվ նույն Աթանես Արաքելյանը փորձելից մեկի ժամանակ մտնում դուրս է գալիս Դուրգարյանը, ի՞նչ ասի որ լավ լինի։ Դու պատկասում ես ասում ուրեմն դուք
ինձ այդ ժամանակ արդեն վերացրել էին օպերային թատրոնից որպես սուբյեկտ, դա 2015 թվականն էր, իմ հարցը լուծեցին 2014-ի վերջին, ես այլևս սուբյեկտ չէի, ինձ ասում է, դու օպերային աշխատող, օպերայի աշխատող, օպերային թատրոնի աշխատող այլևս չես, դուք հետ ես մարդիկ կային, կսպասեք այնքան, միջև առաջին և երկրորդ կազմերի համար նշանակված կարմենի դերակատարները, պարոն Խզմալյան, կերքեն այնքան, որքան իրանց սիրտը կկամենա, կհագենան, կբավարարվեն, մի 7-8 ներկայացում։ Սա տնօրենի ասելու խոսք է։ Սա դիրիժորի խոսքն է, որը ասվել է Դուրգարյանի անմիջական, մտնում էր, ասում էր, ինչ պիտի ասի, մտնում էր ականջին, ասում էր, ինչ պիտի ասի, դուրս էր գալի, ասում էր, նա կարող էր այդպիսի խոսք ասել ինքնակամ, որևէ դիրիժոր կարող է, ոչ չի կարող։ Բայց հոգեբանորեն կարելի ազդել երկչի։ Դու պատկերացնում ես մեր դա արդեն հոգեբանական։ Դա սովորական երևույթ, մենք սովորել ենք այդ բաներին եւ սրանց ենք սովորել։ Օրբելյանի ժամանակ ինչ որ ռելաքս էր, այսինքն ոչ ոք չկա, ճնշող չկա, կարելի հանգիստ անել։ Բայց նրանց ժամանակ էլի աչանողը չէր անում, անողը անում էր, բայց դա սարսափ է այս պայմաններում։ Ես մի անգամ երկեցի, ոչինչ, հա, որ ես այսպես խառն եմ խոսում, որովհետև ինձ թվում է ես կարողանում եմ կապակցեմ այս տարբեր օղակները շղթայի։ Ուրեմն երկել ենք փայլոն, կատարեցինք ես եւ Սարգիս Աղամալյանը, ամներիս Ռադամես դուետը, օպերայի գալա համերգներից մեկն էր, դա 2013 թվականն էր, 100-րդ օրը, ինձ հրավիրում են Ռազբիրատի, այն ժամանակ կար Սիլվա Հովանիսյան, հիմա ողջ չէ, Կարեն Դուրգարյանը, Հրաչ Գրիգորյանը երբեք չի խոսում։ Պարոն Խզմալյան, գիտեք, Հրաչ Գրիգորյանը միշտ լուր է նման Ռազբիրատների ժամանակ, ինքը այսպես բարի քերու դիրքում նստած հետևում է քո տառապանքներին, արցունքներին, թաշկինակի առաջարկում օրինակ։ Հա։ Եվ ուրեմն ինձ ինչ են ասում, ես գնացել ի շատ ոգևորվել էի այդ կատարումից, ամեն անգամ արտիստը երջանկան Ավրանի Շերման հաջողում, հա։ Եվ ուրեմն Ալմաստի հայտ է ներկայացել, ես ուրախ զվարթ գնացել եմ, որ երրորդ թե չորրորդ անգամ Ալմաստ պիտի հանձնեմ, մի գուցե թե այդ աղջիկը երկում է արդեն միշտ 8-9 բան, նրանք խղելոք նստած, սա ինչ ուզում անում ա, ուզում ա պարում, ուզում ա չի պարում, ուզում ա ստեղ երկում ա, ուզում ա, պրոբլեմ չունի։ Եվ ուրեմն ես 10 տարի սպասել եմ այդ Ալմաստը երգելու համար, արդեն զառանցում ես, որ արդեն չի։ Ինչու, ես 10 տարի սպասել եմ Փառանձեմի դերերքի համար, ես դրանով ընդունվել եմ, այսինքն երբ ընդունվել եմ, մենք դա էինք փորձում, չէ, չի կարելի, ինչու չի կարելի, ինչու, երբ դու, որովհետև կան լծակներ, որոնցով երգիչներին, արտիստներին կարելի էր պահել կոնտրոլի տակ, ինչպես հանճարեղ ձև մտածեցին, ուրեմն ես գնում եմ հանճարեղ լուծում էր, օրինական, շատ օրինական ձևեր, որը իսկապես, ուրեմն ես Հրաչ Գրիգորյանին շնորհավորում եմ նման հանճարեղ ձեռբերման, հայտնագործության համար, երբ դա հայտնագործություն էր։ Ուրեմն ինչ էին մտածել, 2012 թվականին, կարծեմ թե 13, թվերը այդպես հիմա կխառնեմ ասեմ, մենք էլ մի օր վերեցին, փակցրեցին պատերին, երրորդական դերերքերի, երրորդական, Անուշի աղջիկները, մայրերը, տարբեր ներկայացումներում, սպասուհիները բոլոր, որոնք 2-3 բառ են երգում, և ուրեմն մենք բոլորս պիտի սովորենք և հանձնենք սա, ով որ չի սովորել, չի հանձնել կամ չի ուզում երգել, ու պիտի երգես, մենք սկսեց թրիտակով անցնելու բան մտածեցին, ահա, օրինակ կար այսպիսի առաջարկային ձեղել, կերգես 7-8, ասենք 5-րդ աղջիկը, 5-րդ աղջիկ, այս մարդկանց համար 5-րդ աղջիկը շատ կարևոր էր, քանզի արտիստը, որ երգում է էս, եւ այդ 5-րդ աղջիկը պատճառով ինձ աշխատանքից ազատեցին, 5-րդ աղջիկը քանա զոր էր, որ ես այլևս քանի տարի զրկվեցի օպերային թատրոնում ստեղծագործելու հնարավորությունից, պատկերացրեք ինչքան ուժեղ էր այդ 5-րդ աղջիկը, շատ օրինական 5-րդ աղջիկ էր, եւ ուրեմն այս արդեն մանիպուլյան մարդ կար, մոռացել էր, թե ինքը ինչքան է երկել Անինա Տրավիատայում, արդեն մոռացել, ճիշտ եմ ասում, Տրուբադուրում կարծեմ, ա, չէ, Տրավիատայում, հա, այնտեղ ուրիշ անուններ է, արդեն այդ երրորդական դերերը չեն գնում, մարդ կար, որը մոռացել էր, որ ինքը Տրուբադուր ա ուզում երգի, 10 տարի արդեն էլ չես ուզում։ Հիմա ամենակարևորին անցնենք։ Մի րոպե, սա թույլ է տալիս կոնտրոլի տակ պահել դաշտը, այսինքն
փոքր դերերով մանիպուլյացնել մարդկանց իբր կհանձնես, ով որ չպիտի մանիպուլյացնել, նա հանձնում էր, բայց չէր երգում։ Մեկը որ պաշտպան չուներ կամ նպատակ կար այդ մարդուն նստացնել փոքր դերերով։ Չէ, ես սա չեմ կարող անցնել, որովհետև դա նշանակում է, որ դու պատկերացնեք պրիմա պերվաչին, այսինքն մարդուն, որը էությամբ առաջին դերերքի երգիչ է, նստացնել երրորդ դերի վրա։ Մենք ես գիտեմ մարդ, որը եթե ես չեմ սխալվում, Հռոմում, Վատիկանում երգել է Վերդի Ռեքվիեմ, բայց ուրեմն տարիներ շարունակ Դուրգարյանը հնարավոր գտա, որ այդ մարդը պիտի երգի Անուշի եւ Սարոյի մայր։ Ի վերջո նրան 9 տարին նորից աշխատանքից ազատեցին որպես անտաղանդ, անշնոր։ Այդ մարդը ոչնչացրեցին։ Այսինքն տաղանդավոր երգչին Դուրգարյանը տաղանդավոր չէր, նա ռումբ էր։ Ես անուն չեմ տալու, ես ասել եմ, թող իրենք իրենց մասին մտածեն։ Ուսին շատ մարդ կար, որ մոռացել էր, որ ինքը ուզում է այդ տրուբադուրը երգի։ Ես ասենք հիշում եմ։ Հա, մի խոսքով, լծակ, մտրակ մարդու վրա։ Եվ ահա եկել են սրանք նստել են, ինձ ասում են, ինչու բերեցի, սա մեջ բերեցի ես խնդիրը, շատ հոյակապ, դու չես հանձնել այդ դերերքերը, դու պիտի երգես այսինչ բաները, դու ալմաստի մասին մոռացի եւ այլ երրորդական դերերով։ Տես, մենք տեսել էինք, երբ որ դու տեսնում ես ոնց են մարդուն ոչնչացնում 15 տարի քո աչքի առաջ, դու չես երգի, դու հասկանում ես, որ երբ որ դու երգում ես մի էջ բան, այլևս դու չես պատկերացնում, որ դու կարող ես թրջել։ Դու կամաց կորցնում ես, դու մոռանում ես ով ես, դու ինքնությունդ ես երգչական կորցնում, դու պերվաչ ես, ով ես դու։ Ամեն մարդ, պարոն Խզմալյան, դուք իդեպ ասեմ, ես ձեզ հիմա կմեջ բերեն այս կանոնադրությունը իրենց Դուրգարյանը եւ Հրաչ Գրիգորյանը եւ մյուս ուռուցքի մյուս գնդիկները, նրանք ասեն, մեր կանոնադրությունը այսպիսին է, մեզ մոտ երրորդական դերերը եւ առաջին դերեր հավասարապես են երգում։ Նա հետաքրքրվեց Գևորգ Հակոբյանը քանի երրորդական դերա երգել, կամ օրինակ Մարինե Դեյնյանը, հա, կամ օրինակ Շոշոթատերը, հա։ Իդեպ ես ասեմ, դա գիտեք ինչն է նման, պարոն Խզմալյան, օրինակ դուք չեք կարող մեկ շաբաթ աշխատել նախարար, մյուս շաբաթ աշխատել, ասենք հաշվապահ, երրորդ շաբաթ աշխատել հավաքարար, իսկ ինչու ոչ, իսկ ի՞նչ տարբերություն, չէ՞, աշխատանք։ Ես չգիտեմ, սա եւ ուրեմն կանոնադրությամբ նստել են, ինձ հարցրեցին լացի արցունքների։ Ես առաջին անգամ պաշտոնավայրում ես ամաչել եմ բարխ, ես երբեք անարժանապատի բարև չեմ տվել այդ տա։ Ես Դուրգարյանի հետ ամբողջ կյանքում խոսել եմ մեկ էջ։ Նույնը եւ նրա հետ, ասենք նրա հետ միգուցե երկու էջ կամ։ Ես նստել եմ, արտասվում եմ, ու զգում եմ, որ չեմ կարողանում հավաքվեմ։ Ես ասենք հաճույք են ստանում դրանից միգուցե։ Արցունքից հաճույք են։ Ես նստած ողբում եմ, արցունքներս գնում, աթաշկինակել չկա մոտս։ Ու սա եղել է 2-3 անգամ։ Դուրգարյանը նստած ու սենց ուրիշ ինչ կերպ կարելի է բացատրել հաճույք չստանալուց բացի, եթե մարդուն հասցնում ես այդ աստիճանի եւ նստում հիանում ես, ինչքան գեղեցիկ է այդ մարդը նույնիսկ լաց լինելիս։ Սա ինչ հոգի։ Ես դուրս եկա, երբ որ դուրս եկա այդ սենյակից, ես հիշում եմ, որ ես շեմքի վրա անիծել եմ այդ մարդկանց։ Պատկերացնեք, ինչի պիտի հասցնեն, որ դու օրինակ Աստված կանչես ու հերթական անգամ թևերդ կոտրելու համար։ Եղել է ժամանակ, երբ որ Դուրգարյանի հերթական հանցագործությունից, երաժշտական արտիստական հանցագործությունից հետո ես երթուղայինով տուն եմ գնում ու չեմ կարողանում տիրապետեմ արցունքներս հոսում, բայց ես չեմ լացում։ Սա բոլորի ստանդարտ անընդհատ հոգեվիճակն է։ Դա նյարդային ստրես է, երբ որ արցունքները 14 տարի մենք ապրել ենք այս միջավայրում, պարոն Խզմալյան։ Այս միջավայրը դուք վերադարձրել եք։ Հանկարծ մարդը, որին գլխավոր դիրիժորի պաշտոնը վերցնել, որից որ վերցնելուց հետո գլխավոր դիրիժորի պաշտոնը, նշանակվելուց հետո գլխավոր տնօրեն այլ մարդ պիտի դառնա, այլ գործելա ոչ պիտի ձեռք բերի, հա։ Իսկ դուք հարցրել եք, օրինակ գլխավոր դիրիժորի պաշտոնը կորցնելուց հետո ինչու Դուրգարյանը շարքային դիրիժոր չի աշխատել, ինչ է նրա պատվից վեր էր, հա։ Մենք չենք, ես միջև 2017 թվականի
Աշուն եղել եմ Օպերային թատրոնում ամեն օր եւ ես ոչ մի անգամ չեմ տեսել դիրիժորին, Կարեն Դուրգարյան դիրիժորին, դիրիժորական փայտիկը ձեռքին։ Ի դեպ, Արամ Քաթանյանը, որը նույնպես օրինակ էին բերում, որ կորցրել է, եղել է պահ, երբ զրկվել է որոշակի պաշտոններից, նշանակել է շատ արժանապատվորեն կատարել իր կոչումը դիրիժորի, ուրեմն, դերում եւ բնականաբար նույնիսկ երբ ասում էին, որ այնպես է եղել, որ տեսնելով թե իսկապես որքան նա գլխավոր է իր դերակատարումներում, այդ բոլոր տեսակի հարցերում, որ նա նորից ձեռք է բերել այդ պաշտոնները։ Ուրեմն դուք, պարոն Դուրգարյան, երբ որ դուք այլևս գլխավոր դիրիժոր չեք, միգուցե դուք աշխատող եղել եք ստորենքի, իհարկե եղել եք, անպայման եղած կլինեք, բայց դուք ինչ իրավունք ունեիք ներկա չլինել Օպերային թատրոնին իբրև շարքային դիրիժոր։ Այսինքն ձևակերպված է եղել։ Ես չգիտեմ, ասում է, որ աշխատել է այդ դրանից հետո, բայց մենք չենք տեսել այնտեղ Օպերային թատրոնի Կարեն Դուրգարյան դիրիժոր։ Հա, այս մենք անընդհատ այս մթնոլորտը, որը տիրում էր 2000 միջև 2014 թվականին, ես եղել եմ այնտեղ 2006 թվականին, այդպես է եղել, միջև 2014 թվականը այլևս իմ թատրոնի աշխատող չհանդիսա, Դուրգարյանը մինչև 2015 թվականն է եղել գլխավոր դիրիժոր, մթնոլորտը եղել է բացարձակապես այսպիսին եւ գնալով ավելի վայրակ, որևիցե մի այլ պաշտոնյայի սավերակել, բացի Կարեն Դուրգարյանից եւ Հրաչ Գրիգորյանից, պարզապես անհնար է։ Այս մարդիկ միշտ գործել են, իրենք ունեին արբանյակներ, հա, ինչպես նշեցի Աթանես Առաքելյանը, օրինակ դիրիժոր կային մարդիկ, որոնք սատարում էին, հա, այդ կինը Սիլվա Հովանսյան, բայց հիմնական գերակատարները, գլխավոր դերակատարները եղել են այս մարդիկ։ Հիմա, ինչ վերաբերում է Օրբելյանին, նորից ես ցատկեմ կատարում Չեներենտոլայի էտապը։ Ես առաջին մասնագիտությամբ դաշնակահարուհի եմ։ Այդ ընթացքում, երբ մենք որոշեցինք Չեներենտոլան Մոխրոտը անել, ես մի քիչ Չեներենտոլա եմ ասում, բայց Մոխրոտը պետք է ասել, եւ այդտեղ Անջելինայի դերերքը երգելու պարագայում մենք պարապեցինք, աշխատեցինք ինքնուրույն, ես հաճախ նվագակցում էի, դա տվեց մոտ 7-8 ամիս, Անդրանիկ Արզումանյանը մեզ հնարավորություն տվեց, այդ ժամանակ Օրբելյանն էր, դա 2016 թվականն էր։ Օրբելյանը դեռ գլխավոր գեղարվեստական ղեկավար էր, պրոցեսները ճիշտ էր, ոչ ամեն ինչ արդար էր, արդարադատության հիմա վրա նա հրավիրվել էր Անդրանիկ Արզումանյանի կողմից եւ ամեն ինչ իր տեղում էր այդ ընթացքում։ Եվ Անդրանիկ Արզումանյանը մեզ առաջարկեց, որ մենք համերգային բեմականություն ներկայացում, բեմականացում կատարենք Մոխրոտի, ամեն ինչ գնաց հոյակապ, աշխատեցինք, մաստրոն Զավեն Վարդանյանը մեզ միացավ, մենք դեկտեմբերին դա երգեցինք։ Սա եղել է, երբ եղել է Օրբելյանը գեղարվեստական ղեկավար։ Անցնում է ժամանակ, հաջորդ գարնանը 2017 թվականին Օրբել Անդրանիկ Արզումանյանին հանկարծ ազատեցին, ուրեմն տնօրենի պաշտոնից, տարբեր խոսակցություններ եւ վերլուծություններ կային, ասում են եւս մի քանի ամիս, ամռանը հանկարծակի նշանակվում է այս պաշտոնում, ոչ միայն նրա, այլեւ այս պաշտոնում Օրբելյանը նշանակվում է։ Հիմա նույնպես նույն բանն է կատարվել, մենք գիտենք, որ այս մարդիկ, Հրաչ Գրիգորյանը եւ Կարեն Դուրգարյանը սեպտեմբերի 1-ից, հա, նշանակվել են տնօրենի եւ փոխտնօրենի ժամանակավոր պաշտոնակատարներ։ Դու մտածում ես այսպես, մարդիկ պիտի, ես օրինակ մեկնաբանեցի այսպես, ամեն ինչում ուզում ես լավը տեսնել, ես ասացի երևի ուզում են տեսնել, ինչ արձագանքներ կլինեն, ինչ արդյունքներ կտան այս մարդիկ, եւ հանկարծ պատահական կոմպոզիտորների միության մի աշխատողից իմանում եմ, որ չէ, արդեն հրամանագրված տնօրեն եւ փոխտնօրեն են։ Հենց այսպես, գիտեք, չէ, արդեն հրամանով են։ Այսինքն փաստորեն նույն ձևով Հրաչ Գրիգորյանը ամենաթեժ պայքարողներից էր Օրբելյանի նշանակման դեմ, 2-3 տարի այդ մարդը հաճախում էր Նազենի Ղարիբյանի մոտ, ես չեմ կասկածում, որ դրանից հետո էլ նաև Խզմալյանի մոտ պատմում էր, բացատրում էր անօրինականության իբր։ Պարոն Գրիգորյան, փաստորեն պարզվում է, ձեր պայքարը միայն այդ նույն աթոռները զբաղեցնելու համար էր։ Օրինակ ես չեմ պայքարել նրա համար, որ ես դառնամ փոխտնօրեն կամ տնօրեն կամ նույնիսկ վերադառնամ թատրոն որպես մենեջերչուհի, որովհետև դրա համար այլ պայմաններ են պետք, այլ դաշտ է պետք, այլ մարդիկ են պետք։ Ես չեմ պատրաստվում վերադառնալ ձեր ապահոված տոտալ դժոխք։ Չեմ ուզում, չեմ կարող։ Եվ երբ որ Օրբելյանի հարցը, ուրեմն, հեռացավ այս վերջերս, ասում եմ, լավ,
հայկական դաշտը մշակութային այդքան առատ է, այդքան լի է անհատականություններով, վառ անհատականություններով։ Ու հանկարծ իմանում ես, նշանակվել են մարդիկ, որոնք շատ-շատ հաճելի դաշտ կապահովեն, հաճելի երջանիկ անցյալը կապահովեն օպերային թատրոնի ներքին և արտաքին չարվորակ ուռուցքների գնդիկների համար, բայց ոչ բոլորովին ինձ պես ստեղծագործողների համար։ Սա ինչի է նման, սա այո, ես վստահ եմ, որ կա օրինական հենք դա անելու համար, ոչ մի կասկած չունեմ։ Օրինական հենք կար նաև, երբ ինձ ազատեցին աշխատանքից Հրաչ Գրիգորյանը և Կարեն Դուրգարյանը։ Ինչպես է դա եղել, սա էլ պատմեմ և արդեն դուք կորոշեք, մենք շարունակում ենք, թե ոչ, ես կարծես թե ամեն ինչ ասացին։ 2014 թվական, ուրեմն իսկ տարիներով ստիպում են այդ 5-րդ աղջիկը երգել անդադար, հա։ Ես զբաղված եմ իմ իդեալներով, այս երգը, այն երգը բան։ Բացատրում, նախ, այս խնդիրը մեկ անգամ ընդմիշտ ես, սա շատ կառուցողական, շատ կառուցվածքային հիմնախնդիր է, ես դրա մասին պիտի հատուկ խոսեմ։ Ձեր կանոնադրությունը չի կարող հիմնված լինել նման աբսուրդային հենքի վրա։ Առաջնային դերեր երգողները միշտ չէ, որ պարտավոր են և պիտի երգեն երրորդական դերերը։ Ինչու՞։ Երրորդական դերերը նախատեսված են սկսնակ մարդկանց համար։ Կոնկրետ Անուշի երրորդական դերերը նախատեսված են երգչախմբի կատարողներին, դեռ շատ կան երիտասարդ կատարողներ, հաճախ շատ լավ ձայնով և տվյալներով, այս մարդկանց համար մեկ քայլ առաջ գալու, այդ մեկ երկու բառը երգելու հնարություն է։ Սկսնակների համար, ստաժորների համար հազարավոր մարդիկ երազում են այդ փոքրիկ դերերով հայտնվել օպերային բեմի վրա, իրենց ուժերը փորձել։ Ինչու պիտի մարդը, որը ամներիս է հաղթահարել, հաջորդ օրը երգի 5-րդ աղջիկ։ Ես ուզում եմ հասկանալ մեր դրա հաճույքը, ինչու։ Եվ դա կարող է լինել, իհարկե, ես երգել եմ երկրորդական դերեր, նույն օպերային թատրոնում երրորդ դամա եմ երգել երաժշտական, ոչ բեմականություն չէր, համերգային կատարում էր, եկել էր Վենդենբերգը, երգել եմ, կամեցա, հա։ Պարոն Դուրգարյանը երրորդական և երկրորդական դերերի և ցանկացած նույնիսկ առաջնային դերի համար, որտեղ օրինակ ինձ ազու չեն նայել են ստիպել, բայց ես չեմ արել, որովհետև ասացի, որ, հա, ենթադրենք, չեմ զգում, ես իրավունք ունեմ ինչ-որ մի դերեր չզգալու, չկատար, դա իմ իրավունքն է։ Ինձ օրենքով ոչ ոք չի կարող պարոն Դուրգարյան դա ստիպել անել, ոչ ոք չի կարող ստիպել, նախ և առաջ դա իմ անձնական, դուք երբևէ օրինակ գնացել եք քննարկման այդ երկրորդական դերերից, որոնք դուք շարել էիք, որոնք օրինակ ես կնախընտրեի երգել, ոչ, չի եղել անհատական վերաբերմունք, պիտի լինի անհատական վերաբերմունք երկրորդը, պիտի երգի երկրորդական դերեր, երրորդական դերեր, որոնք հատկապես նա կարող է անել և այն, որովհետև կա այստեղ հարգանք տվյալ մարդու անհատականության, չի եղել, եղել է բիրտ, դաժան, պարտադրանք, ֆաշիզմ, ֆաշիզմ։ Եվ ահա, հա, մի րոպե, եւ ես պահնել ասեմ, որ նման կանոնադրություն չի կարող լինել, դա մտրակ է, դա լծակ է, դա դաշտը վերահսկելու բնական ճանապարհով տաղանդների իրենց բնական հունով դասավորվելու հնարավորությունից մարդկանց զրկել է, դու պիտի լինես այստեղ, դու պիտի լինես այնտեղ, դու պիտի լինես այնտեղ, դա լծակ է, դա կանոնադրություն չէ, պարոն Դուրգարյան։ Եվ ուրեմն երկար ժամանակ պնդելուց, որ ես երգեմ այդ 5-րդ աղջիկը չարաբաստիկ, անընդհատ երգեմ, և հետո գիտեք ինչ պետք, այնքան հետաքրքիր էր, փորձում եք ինչ-որ կարևոր, ինձ համար կարևոր դերեր, օրինակ նորմալ փորձա, մտնում են ասում են, դու հիմա պիտի բարձրանաս Անուշում 5-րդ աղջիկ փորձես, դու ստեղ ինչ ես անում հիմա, ես հրաժարվեցի, այսինքն քաջություն ունեցա հրաժարվը, անցնում է, եկավ 2014 թվականը, ընդհուպ հասել է բանը նրան, որ ինձ զանգում է հեռախոսով պարոն Դուրգարյանը և ասում է, որ ես պիտի երգեմ այդ 5-րդ աղջիկը, ուրեմն 2014 թվականի դրանից առաջ ամռանը եղել է ատեստացիա երգիչների, 64,000 իմ դրամը, հրաշքով դարձավ 150,000 դրամ, որին ես բացարձակապես համաձայն չէի, որովհետև ես գտնում եմ, ես չեմ վաստակել այդ մնացած գումարը, իմ մայրը աշխատում է պոլիկլինիկայում, նա այսօր ստանում է 70,000 դրամ, ինչ է անում օպերային երգիչը, երբ որ նա ստանում է 250,000, 200,000, ուրեմն նա պիտի աշխատի համապատասխան կարգով, ես գտնում եմ, որ ես օրինակ ես համաձայն չեմ այդ 150,000-ի հետ, բայց նշանակվեցի առաջին կարգի սոլիստ, ուրեմն որպես, հա, մենակատար, ունեի այլևս այդ 150,000 դրամը, անցել եմ ատեստացիայով, գալիս եմ 4 ամիս և ասում են մեզ մի օր,
բոլոր նրանք ցուցակ են գրել կպցրել Հրաչ Գրիգորյանը եւ Կարեն Դուրգարյանը մարտի որոնք պիտի երկեն ատեստացիայի պաշտպանման առաջին լսմանը երկրորդ լսմանը երկու լսում կար հաստատելու համար իրենց ատեստացիա աշխատելու շտատի հանդեպ իրավունք, այսինքն շտատ, ուրեմն ինչպես ենք ասում, դրույքի, դրույքաչափի հանդեպ իրավունքները պաշտպանելու համար, պատճառաբանելու, որ համոզիչ չի եղել, պետք է մեկ անգամ էլ երկել։ Ուրեմն եկել է դեկտեմբեր ամիսը, դրել են մրցույթ։ Մրցույթի համար ես գիտեմ, որ պիտի լինի ատեստատ, մեզ այդպես ասվել է, ես պիտի իմ ատեստացիայի պաշտպանությունը անեմ դեկտեմբերի վերջում։ Ասում եմ, կա այդ ատեստացիայի պաշտպանությունը, ասում են ոչ, մրցույթ է։ Մրցույթ, եւ գիտեք, ասում են, այդ մրցույթում մեցոսոպրանոյի տեղ հայտարարված չի։ Մրցույթ մեցոսոպրանոյի համար հայտարարված չէ։ Ասում եմ, շատ կներեք, ես աշխատում եմ այստեղ, ես դրույք ունեմ, ես կամ ին տեղի համար ես այսպես թե այնպես պիտի երկեմ, ինչպես հայտարարված չի, կամ եթե դա մրցույթ է, մի մասով պիտի լինի ատեստացիայի պաշտպանում, որը պաշտպանություն, պաշտպանում, որի ընթացքում իմ տիպի մարդիկ, որոնք ցուցակով գրված են, պիտի գան երկեն եւ հաստատեն կամ հերկվեն այդ դրույքի վրա։ Ինչ պատասխանում են, մենք չգիտենք կադրերի բաժնում։ Էսա, ասում լավ ծանուցագիր կարող է լինել, որ ես իմանամ աշխատանք փնտրեմ։ Եթե ես այլևս չկամ, ես մտնում եմ մի պաշտոնյայի, ասում եմ, հուշեք, ես ինչ անեմ։ Ուրեմն ես գնում եմ դաշնակահարի մոտ, պարապում եմ այդ արիաները, բարթագույն բաներ եմ ընտրել, որոնք երկելու պիտի կարողանամ, այդ մի ամտությունը դեռ ինձ ուղեկցում է, պաշտպանել իմ այդ դրույքը։ Դրանից հետո գնում եմ զբաղվելու իմ ճակատագրով։ Գնում եմ, ասում եմ, լսեք, ասեք մի բան, ասեք օգնեք։ Տնօրենը տեղում չի, միջի ժամը 7:00-ը նստում եմ, սպասում եմ, չի գալիս Արզումանյանը։ Գնում եմ, մոտենում եմ տնտեսական եւ այլ փոխնի, ինչ կա։ Իրավաբանին մոտենում եմ, խղճ աղջիկը Քրիստինե Նաղդալյանը։ Լաց է լինում մեր հետ ինքը մեր խնդրումների վրա։ Սա ուղղակի բացառիկ դեպք էր, որ մարդը չէր կարողանում ասել, այո, օրինականն է։ Անընդհատ նա կռիվ էր տալիս այս մարդկանց իրավունքների համար, որ բայց այդպես չի կարելի, բայց այդ բան։ Եվ վերջո նրան էլ աշխատանքից հեռացրեց այդ չար որակուրուցքների գնդերի համաստեղությունը, որը մինչև առայսօր ի պատիվ պարոն Փաշինյանի եւ հեղափոխության հոյակապ եւ բացարձակական աննախադեպ ազատ ուրեմն տիրում է եւ իշխում է եւ բացարձակ ձեռքերի ազատությամբ իր գործիկակազմին տիրապետում է։ Դրանից հետո ուրեմն մոտենում եմ, ասում լսեք, ես կամ իմ դրույքը կա, ի՞նչ ապատա, ասում եմ ոչ, ես մա, քո դրույքը չկա։ Կար 10 մեցոսոպրանո, հիմա կա 9 մեցոսոպրանո, ես չկամ։ Ատեստացիայով անցել եմ, 150,000-ը դրել եմ վրաս։ Հետո պարզվեց, որ մարդուն կարելի է տակից քաշել հանել, 150,000-ը կմնա։ Եկել այդ մրցույթի օրը, գնում եմ բոլոր, ինձ ասում են պիտի գնամ մինի նախարարություն, պայքար եմ բողոքել, ի՞նչ պայքարել, ի՞նչ բողոքել, ես պարապում եմ, ես երկիչ եմ, ես պիտի գնամ փորձից հետո երկեմ, աշխատեմ այդ պակասող խնդիրները։ Եկել է ոչ մեկ հասանելի չի, ոչ Դուրգարյանը չկա, ոչ Հրաչ Գրիգորյանը, որ այսօր փառահեղ ուրեմն փոխտնօրենի պաշտոնին իր սիրած վայրերում բազմել է, հա, հասանելի չեն, հնարավոր չի գտնել այդ մարդկանց հարցնել, բայց ինչու, ոնց, դուք ասել եք, որ կարող եմ պաշտպանել։ Հիմա ես ձեզ, պարոն Խզմալյան, ներկայացնում եմ օրենքի եւ իրավունքի օրինականության եւ իրավունքի տարբերությունները։ Այդպես էլ ինձ ոչ ոք չպատասխանեց, ես իրավունք ունեմ ատեստացիաս պաշտպանել, թե ոչ, լրություն էր։ Ինձ ասում էին, որ ընդհանրապես մրցույթ է հայտարարված եւ իրենք մեցոսոպրանոյի կարիք չունեն։ Կարիք չունեն մեցոսոպրանոյի մրցույթ հայտարարելու։ Ես չկայի։ Եկա մրցույթի օրը, ինձ տարբեր մարդիկ խորհուրդ տվեցին, որ գնա երկի, ամեն դեպքում երկի, ամեն դեպքում երկի, մի բան, այսպես եղել է 8 տարի երկի, մի բան կլինի։ Երկի, երկի կանցնես, այս դերքի համար կընտրեն։ Սովորել եմ, իսկապես ես դարձել եմ չեմպիոն։ Լինել չէ հաստատագրված, հրամանագրված ադալջիզա, ամների, սկարմեն, բայց գնալ երկել դիրիժորի կամ ռեժիսորի աչքը մտնել եւ նրանց կողմից գրվել այդ երելակայում, ասեմ, վարպետ եմ դարել դրան հասնելու։ Եվ մտածում եմ, որ այս լոգիկայով, բայց ապրումներս պատկերացեք, այսինքն դու չես պատկերացնում, որ քո հետ կարող են նման բան անել։ Հիմա մեր ժողովրդին են օրինակ բերում, ասում են քնած են ժողովուրդը կամ չգիտակցում զոմբիացած է, չէ՞։ Ես այն օրը հիշեցի, որ ես
ես չի պատկերացնում, որ կարելի այդքան դարձնել։ Նրանից հետո ես շփվել եմ այս մարդկանց հետ, փորձել եմ ջերմ խոսել, բան, ես չի հասկանում, չէի շոկը չի թույլ տալիս, որ դու քանի դու հեռանում ես այդ վիճակից, նոր ես դու սկսում հասկանալ, թե քեզ այդ ինչ են արել։ Ես պատրաստ չէի չգնալ այլևս օպերային թատրոն, դա էլ մի բան էր, որ ի վերջո կարողացա այդ կախվածությունից ազատվել, չհաճախելու այդ սիրած վայրը, չգնալ ուղղակի։ Ինձ իմ մեջ դուք հարգելի օպերային թատրոնի չարվորակ ուռուցքի գնդիկներ, կարողացաք սպանել օպերային թատրոն հաճախելու ցանկությունը, մեծ սերը, ամեն անգամ ինձ համար օպերային թատրոն գալը եղել է տոն։ Եվ ես այսօր ուրախանում եմ, որ բացարձակ անտարբեր անցնում եմ կողքով, հաղթանակ եմ դա ինձ համար համարում։ Եվ գնում եմ իմ գործերով։ Եկել է մրցույթի օրը, նստած եմ դահլիճում, մենակ Յարուսում նստած է, ուրեմն այդ այսպես ասած մրցույթի ժյուրին, առանձնանում են Կարեն Դուրգարյանը, Հրաչ Գրիգորյանը եւ Աթանես Առաքելյանը, հատկապես ակտիվների դերերում են, հա, այդ ժամանակ։ Ուրեմն այս այն օրինակն էր, որ այդ աղջիկը, որը երգում էր այդ երգչուհին բեմի վրա, ուղղակի այնպես բղավեց Դուրգարյանը, որ այս աղջիկը ոնց մնաց, ինքնից էս նրբակազմ փոքրամարմին աղջիկա, հա, երգչուհի։ Բոլորը այսպես եղան։ Ինչի՞ ես դու մարդկանց հետ նման կերպ շփվում։ Քանի անգամ կորածին իրան կանչում էր, ասում էր, դուք գիտեք, որ չի կարելի երկիշների հետ այսպես վարվել, դուք հասկանում եք, որ նրանց հետ այսպես խոսել չի կարելի։ Ես նստած եմ այդ վիճակում, վերկացա, երկեցի, եկավ իմ ժամանակը, թույլ տվեցին։ Շատ, ուրեմն մեծագույն պատիվներ կայացրեցին, որ ինձ թույլ տվեցին երգել այդ իմ չհրամանագրված մրցույթին, երգեցի, հաջող երգեցի, դուրս եկա, ինչ որ շնորհավորանքներ, ասում եմ, ես ռեկորդսմեն եմ դարել, թե ոնց, եւ որ դու քեզ չես զգում, դուրս գալ երգել, այնքան այն վիճակում ես։ Անցնում եմ մի քանի օր օպերային թատրոնի Չորնիվ խոտ կոչվածում, կպցրած է ցուցանակ, գրիչով գրած, ֆլոմաստերով թե գրիչով, այս չափի թուղթան։ Ես ցավոք սա չեմ նկարել այդ թուղթը, բայց ես ինչ չգիտեմ, ավելի դաժան բան հնարավոր է թե ոչ։ Գոհար Ազիզյանը իրավունք չուներ մասնակցելու օպերային թատրոնի կողմից հայտարարված այսինչ թվի ատեստատ մրցույթին, քանի որ մեցոսոպրանոյի համար մրցույթ թատրոնի տնօրենությունը չէր հայտարարել։ Փաստացի Գոհար Ազիզյանը երգել է սոպրանոյի տեղի համար, որը չէ, ոնց էին ասել, փաստացի Գոհար Ազիզյանը մրցույթին մասնակցել է որպես սոպրանոյի տեղի հավակնորդ։ Դուք հասկանում եք այս արարքի։ Սուղակի չեմ կարող պատկերացնել իրականությունը, թե ոնց։ Սա հիմա, որ դուք պարոն Խոզմալյան հարցնեք Հրաչ Գրիգորյանին, ինքը ձեզ շատ օրինական, ըստ կանոնադրության, ամեն ինչ ճիշտ է արվել իհարկե։ Ես դատի չտվեցի այդ մարդկանց այդ երկուսին։ Դատի չտվեցի, որովհետև ես կամ պիտի երկեի, կամ պիտի դատերով զբաղվեի։ Էսպես անթարապես։ Կամ դու այն ես ամ, կամ դու ես սամ։ Բայց ես ունեմ իրավունք 7 տարի չմոռանալ այս հանցագործությունը, եւ այսօր, երբ ես այդքան հույսեր եմ կապել Կոնստանտին Օրբելյանի հերացման հետ, ոչ որպես անձնապես նրա հերացման չէ, այլ որ նրա շահեկան լինելու իմաստով, եւ այսօր ստանալ օպերայի տնօրենի դերում մի մարդ, որը նույնիսկ իմ հանդեպ կարող է լինել արդարամիտ, ինչքան էլ որ ես վատն եմ, անհանդուրժելի եմ, դուք վերադարձնում եք այն մարդկանց, որոնք իմ եւ իմ աշխատակիցների հիմա նաեւ շատերի անցյալ, որոնք որ չեն զբաղվում էլ այդ գործերով, կյանքը 15 տարի դժոխքի կրակների մեջ են պահել։ Մենք 10%-ով երգում էինք, 90%-ով պայքարում ենք այդ անարդարության, դաժան վերաբերմունքի, անմարդկանության դեմ։ Ես դա ֆաշիստ եմ, ֆաշիզմ եմ համարում։ Ես ֆաշիզմ եմ համարում։ Այլ կերպ, ես դա թուրք լինել եմ համարում։ Եվ մենք այդ բառեն նրանց հանդեպ օգտագործում էինք մեր մեջ երկիչներով։ Ոչ ոք չի խոսում, թող խոսեն, իսկ ինչու՞ չեն խոսում։ Ինչքան կարելի է համակերպել, ինչքան կարելի է բոլորի թրիտակ վիստ ծռել, հա՞,
Միգուցե կարելի է վերջապես փորձել դաշտը այնպես անել, որ գա այնպիսի ժամանակներ, երբ մենք շնորհավորենք իրար այս բանը կամ այն բանը առաջինը կամ երկրորդը կամ չորրորդը երկելու համար, կամ դապս երկելու համար։ Մենք այս ապագան ենք երազում, պարոն Խզմալյան, դուք ու՞մ եք վերադարձել Օպերային թատրոնի տնօրենությունը։ Միթե այդ աստիճան ցամաքել է հայ ժողովրդի արգանդը։ Ամուլ է այդքան հայ մշակույթը, որ չկա մեկը, որը կարող է գալ և ստեղծել այս դաշտը։ Դրա համար պարզապես պետք է մի քիչ շուրջը նայել։ Եվ բոլորովին տուրք չտալ Օպերային թատրոնի ներքին և վերին Չարգորակ Կուրուցկի գնդիկներին, տուրք չի կարելի տալ, նրանց լսել չի կարելի։ Նրանց պետք է պարտադրել հեղափոխական որոշումներ, բա դուք հեղափոխության ջատակովներն էիք, բա դուք հեղափոխություն էիք ուզում, բա դուք մեր կյանքի փոփոխություն էիք ուզում։ Դուք չեք ուզում, որ մենք ունենանք Կալասներ, դուք չեք ուզում, որ մենք ունենանք նոր Գոհար Գասպարյաններ, դուք չեք ուզում, որ մենք ունենանք հոյակ ապագույն ներկայացումներ, դրա միակ բանալին մեկ բան ունն է՝ տուրք չտալ ստորադասների սիրալիր խնդրանքներին, դնել, հրամանագրել, նշանակել արդար ճանապարհ, անպայման մրցույթով, մենք պիտի տեսնենք, մենք մրցույթ ենք ուզում, մենք ուզում ենք տեսնել, ով հաղթեց այդ մրցույթը, շատ լավ կլինի, որ այդ մրցույթը նույնիսկ լինի հրապարակային, ուղիղ եթերով։ Ես սրա համար եմ գնացել հեղափոխության հրապարակ 2018 թվականին, ես ոչ ճանաչել եմ Փաշինյանին, ոչ հետո փորձել եմ ծանոթանալ, կամ ինչ-որ բաներ շահել ձեռք բերել։ Գտեք, պարոն Խոզմալյան, Օպերային թատրոնի հավակնոր, տնօրենի պաշտոնում հավակնոր 10 մարդու, դուք շատ հեշտ կգտնեք, հեշտությամբ կգտնեք այդ մարդկանց։ Նշանակեք մրցույթ և թող մենք տեսնենք, թե ինչպես մրցույթով այդ պաշտոնը գրավեց այն նա, ով որ արժանի է և պատրաստ է այս բոլոր երիտասարդների հանդեպ ցուցաբերել արժանի վերաբերմունքը։ Այսինքն դուք վստահեք, որ Դուրգարյանը չի հաղթի, եթե մրցույթի մեջ լինի։ Այո, Դուրգարյանը չի հաղթել, կարծեմ Անդրանիկի ժամանակ։ Եթե հիմա նորից է 10 մարդկանց մեջ լինի, Դուրգարյանը չի հաղթի։ Ես չգիտեմ, եթե դա լինի Օպերային թատրոնի տարածքում, միգուցե ստիպված, ինչպես որ մեր մոտ ընդունված է, գնում ենք քվեարկում, որ մեկը կանցնի, բայց այն ժամանակ մրցույթը եղել է նախարարությունում հարցազրույցով։ Եվ այդ ժամանակ անցել էր Անդրանիկ Արզումանյան, ես կարծում եմ, որ բացարձակապես արդար էր, որովհետև նա մենեջեր էր, նա ինքը երաժիշտ չէր, բայց կազմակերպիչ էր երաժշտական պրոցեսների, հոյակապ արդյունք էր, ուրեմն նաև հնարավոր էր պայմանավոր էր հասկանալի լինել։ Ես կարծում եմ, պարոն Խզմարյան, որ Դուրգարյանը նախ և առաջ պիտի փորձի աշխատել իբրև շարքային դիրիժոր։ Նա պիտի հասկանա, ինչ բան է լինել շարքային դիրիժոր, չլինելով որևիցե մի պաշտոնյայի և հրամայողի կաշվի մեջ։ Իսկ Հրաչ Գրիգորյանը ընդհանրապես որևէ անելիք Օպերային թատրոնում չունի և չի կարող, չի կարող Օպերային թատրոնի տնօրենի փոխտնօրենը լինել, օրինակով, օրինակ փողային գործիքի մասնագետ է ինքը, օրինակ ո՞նց է ձեզ համար։ Ես էլ գնամ պոլիտեխնիկում աշխատեմ, օրինակ ինչ աշխատեմ։ Օպերային թատրոնի տնօրեն փոխտնօրենները պիտի լինեն մենեջերներ, կառավարման մասնագետներ, թատրոնի մասնագետներ, ռեժիսորներ։ Դու ինչ ես հասկանում Օպերային թատրոնի տնօրինությունից, կառավարումից, դու հասկանում ես քո փողային գործիքի տիրապետումից։ Ես առաջին մասնակցում դաշնակահար եմ, կոնցերտմեյստր եմ, ես կարծում եմ, որ ոչ վերջիններից, հա։ Հիմա ես որպես կոնցերտմեյստր գամ նշանակվում Օպերային թատրոնի փոխտնօրեն։ Ինչ չէ, գոյություն ունի նեղ մասնագետ, գոյություն ունի լայն սվերային մասնագետ եւ հատուկ մոտեցում։ Հրաչ Գրիգորյանը չի կարող հավակնել այդ պաշտոնին։ Ինչ կարող են Օպերային թատրոնում անել, ես կարծում եմ ոչինչ, կարող դուք ինչ-որ օգտակար դերակատարում կգտնեք, պարոն Խոզմալյան, բայց ոչ հաստատ որպես փոխտնօրեն, փաստացի տնօրեն, որովհետև Դուրգարյանը շրջագայելու է անընդհատ։ Եվ ես այսօրվա դրությամբ չեմ գնալու նորից Օպերային թատրոն, նորից նստելու եմ, տանը պարապելու եմ, ճակատագիրս փնտրելու եմ դրսում։ Բա ինչ համերգներ եմ երգելու այստեղ, փորձելու եմ ստեղծել դաշտ։ Ես 7 տարի է հայթայթում եմ երգելու, ապրելու օդ։ Երբ ես կարող եմ անել ամեն ինչ ոկալի մեջ, հասցրել եմ իմ վարպետությունը այդ աստիճանի, չի կարելի, որ ես լինեմ։ Ինչու ինձ չեն հրավիրում, ինչու ինձ նախ ես այս մարդկանց հրավերը եղել է նման մի բան, ես անջատել եմ հեռախոսը։ Դե դուք ասելով ի նկատիվն եք ձեզ նման շատ։ Այո, ես հենց սկզբից ասացի, ես այսօր իմ մասին ինչ խոսել եմ իբրև էտալոնային դեպք, շատ վառ դեպք, ես իմ անձնական շահը այստեղ չեմ հետապնդում։ Ես կարող եմ նույնիսկ երբեք չաշխատել այլևս Օպերային թատրոնում։ Ես այդ կախվածությունից ազատվել եմ հոգեբանական։ Ես կարող եմ հեռանալ երկրից, էլ չունեմ նման հարցում տառապանք։
Էլ չկան արցունքներ, էլ չկան էմոցիաներ։ Ինչու դուք չեք հրավիրում մարդկանց, որոնք արժանի են։ Ո՞վ է որոշում, սա պիտի լինի օպերային թատրոն, նա ոչ, ինչու ես չեմ կարող ստանալ առաջին շերտերում իմ առաջին դերերը, որովհետև այդպիսին են։ Այն մյուսը իրը, նա մյուսը, ինչու դա չի կարող, ինչու ես չպիտի մտնեմ, որպեսզի հանկարծ փորձերի ժամանակ չգա մեկը նստի, որը խառնում է բոլոր հաշիվները։ Ստեղծում է պրոբլեմ, խնդիր։ Ասում էին այդ իրանց պրոտեժենները, էլի եկավ, էլի երկեց, էլի գրեց, էլի ինչ։ Այս այս խնդիրը, պարոն Խզմանյան, ես այնքան շնորհակալ եմ ձեզ, սիրելին ունե, դուք ինձ հնարություն տվեցիք այս կարևորագույն հարցը, ես սա անում եմ, այո, հումանիզմից նախ եւ առաջ մարդասիրությունից դրթված, որովհետեւ նույնիսկ նրանց, ովքեր ինձ համար ինձ լավը չեն կամեցել կամ չեն սիրում, կամ սիրում են կամ հարգում են կամ չեն հարգում, բոլորին ես որևիցի մի արտիստի ես չեմ ցանկանում ընտառապանքը, որ նա կրում է իր մասը, որովհետեւ ես գիտեմ ինչ բան է երկիչի կայացումը, ես գիտեմ, որ նա հաճախ չի ամուսնանում, չեն կյանք, ես ամուսնացած չեմ, չեն կառուցում կյանք, որովհետեւ մենք պարապում ենք ամբողջը, նույնը բալետի դեպքում հաճախ։ Պարոն Խզմալյան, գտեք մարդիկ, որոնք որ արժանի են բացարձակ անվիճելի հեղինակություններ, օպերային տնօրեն, օպերային թատրոնի տնօրեն շատ բան է կախված։ Այդպես այդ մեր օպերային թատրոնը այդպեսին է։ Պատահական չէ, որ Էդգար Հովանեսյանն ա եղել տնօրեն, պատահական չի, որ Հակոբ Ոսկանյանն ա եղել տնօրեն, եւ այդպես այդ կարգի մարդիկ, որոնք գլոբալ նայել գիտեն հարցերին, Սարաջևն է, հա, կարծեմ եղել տնօրեն, Կոնստանտին։ Գտեք այդ մարդկանց, դրեք մրցույթ եւ մրցույթով բոլորիս առաջիկի առաջ թող ընտրվի նա, որը անձնական որևէ ամենավերջին նշուլչունի հավանելու այսինչին կամ այնինչին։ Ես չպետք է դուր գամ պարոն Դուրգարյանին, ես չպետք է հիացմունք պատճառել, որը պատճառեմ որևէ դիրիժորի ցանկացած համերգի եւ ներկայացման համար, ես պետք է անցնեմ արդար լսում։ Օպերային թատրոն առաջ ընդունվել են բազմակի լսումներով, Հասմիկ Պապյանը պատմում էր մի անգամ, ես հիշում եմ, օրինակ մեկ լսում չի որ անցել, մեկ արիայով է տեսել, որ օպերային թատրոնը ընդունվել։ Բազմակի լսում, նույնիսկ սովորական համերգի համար պետք է լինի բազմակի լսում եւ արդար ընտրություն, մենք այդպեսի տնօրեն ենք ուզում։ Ես ասում եմ, մենք, ես այսօր չեմ շփվում ոչ մեկի հետ, ովքեր գուցե եւ բողոքում են, որովհետեւ ես այդ չեմ հավատում, որ այդ մարդիկ չունեն կանխամտածվածություն, իշխանությունը, Հրաչ Գրիգորյանի դեպքից հետո ես էլ ոչ ոքի չեմ պատրաստվում հավատալ։ Կարող է այնպես ստացվել, որ վաղ այդ մարդիկ իրենց են տեսնում տնօրենին։ Ոչ, ոչ ոք, եթե նա երկիչ է կամ նա օպերայի նախկին ժամանակների աշխատողը, նոր մարդ է պետք, նոր շունչ է պետք, նոր խոսք է պետք, նորն ենք սպասում։ Եվ արդարը, որը սիրում է, վերաբերվում է սիրով բոլոր արտիստներին, բոլորին։ Այո, ես վերեցի Մարիո Կորադիի օրինակը։ Ահա, օրինակ պետալոնային տարբերակ է։ Ժամերով բացատրում է, թույլ էր տալիս երկելու հնարավորություն։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ես եւս ներողություն եմ խնդրում երբեմն այսպես էմոցիոնալ ելույթներից համար, բայց հավատացեք, այնքան լծված եմ այս բոլոր տարիների ընթացքում եւ այնքան ասելիք կուտակվել, որ այսպես ստացվեց։